Fortuna-ի եթերում մոլորակ լրատվականի հավելվածն է, ինչպես արդեն տեղեկացրել էինք, մեր տեղավարում հյուրն կալել ենք Գուգարաց թեմի առաջնորդ բարձրաշնորհ Տեր Սեպու Արքեպիսկոպոս Չուլջանին։ Աստված օգնական սրբազանին։ Աստված պահաբան։ Սրբազան հայր, եւ այսպես գիտեք, հրավերի պատճառը ուզում ենք օրհնության խոսք լսել, ուզում ենք քաջալերեք մեր մարզի բնակչությանը այս իրավիճակում, որում հայտնվել ենք։ Այո։ Բարի երեկո։ Այսօր, հատկապես այս օրերին, մենք ազգովին հայտնվել ենք փորձության առջև։ Եվ կարծեք, թե քննություն է բռնում մեր զգացմունքները, մեր բանականությունը, եւ մենք ազգովին իբրև հավաքականություն քննության առջև ենք կանգնած։ Թե եթե լինի Աստված մի արեց արածը ավելի վատար վիճակ, մենք ինչպես պիտի դրսևորենք ինքներս մեզ իբրև հավաքականություն, իբրև ազգ եւ ժողովուրդ։ Փառք Տիրոջը, փառք Բարձրալին, այս փորձությունը, որ եկավ եւ շատ անակնկալ էր եւ անսպասելի, մենք պատվով այն հաղթահարեցինք։ Փորձությունները չեն ասում, թե իրենք երբ են գալիս, չեն զգուշացնում, բայց մենք իբրև քրիստոնյաներ պարտավոր ենք մշտատև զգոն լինել, սթափ լինել։ Ես մշտապես ասում եմ, հայը, երբ ուրախանում է, պետք է կիսով չափ ուրախանա, ամբողջությամբ տուր չպետք է տա ուրախությանը, երբ սկում է, ամբողջությամբ չպետք է սկա, երբ որևէ հաջողության մեջ է, ամբողջությամբ այդ հաջողության զոհը չպետք է դառնա, կամ հաջողության գերին չպետք է դառնա։ Հայը կիսով չափ մշտապես մեկ կողմը սթափ պետք է լինի։ Հայի սթափությունը անհրաժեշտություն է եւ հրամայական, քանզի մենք մշտապես փորձության ենք ենթարկվում, ինչպես անհատներ իրենց կյանքում, այդպես էլ ազգերը փորձության են ենթարկվում։ Ահավասիկ տեսակ, մենք ենթարկվեցինք փորձության։ Երբ էր զինատատարը կնքվել? 1994 թվականին, անցել է 20-22 տարի, եւ մենք սիստեմատիկ լսում էինք, բարբերաբար լսում էինք սահմանից եկող ահազանգերը, եւ ունենում էինք նահատակներ, զոհեր էինք ունենում, եւ կարծում ենք սա բնականոն երևույթ է։ Եվ սովորել էինք, վարժվել էինք, եւ հանկարծ ավելի սարսափելին եղավ, եւ այս սարսափելին այս օրերին էր, որ մեզ ցնցեց բոլորիս, քանզի Կովկասի հիվանդը, այսինքն մեր ազերի հարևանը, հերթական անգամ ցույց տվեց իր գիշադիչ դեմքը, իր արունախում կերբարը, եւ մեզ զգաստացրեց, սթափեցրեց, որ ինքը դեռ մեր կողքին է եւ դեռ կլինի հավիդյանս միգուցե մեր կողքին։ Ուստի մեզ հայերիս ինչ է մնում, եթե ոչ այն, որ ասում կիսով չափ պետք է մշտ արթուն լինել, մյուս կեսը կարող է հանգստանալ, իսկ ամբողջությամբ հայը իրավունք չունի հանգստանալու։ Եվ մեր թե մտավորականները, թե պետական քաղաքական գործիչները, եւ թե հոգեվոր դասը, եւ թե բոլոր հատվածները, զինվորներ, ոստիկանություն, մշտապես պետք է արթուն լինեն, քանզի մենք գտնվում ենք այնպիսի հարևանների միջև, որտեղ չի կարելի կորցնել զգոնությունը։ Եվ ինչպես ասեցի իմ խոսքում, փառք Տիրոջը, փառք Աստծո, մենք այս փորձությունից դարձալ հաղթանակած դուրս եկանք, Աստված մեր երեսին նայեց, ունեցանք անշուշտ զոհեր, նահատակներ ունեցանք, խոնարհվում եմ նրանց առջև, բոլորի առջև, խոնարհվում եմ մեր ժողովրդի առջև, նահատակների, հարազատների առջև, նրանց զավակների առջև, բոլորից առջև եմ խոնարհվում, որ այդպիսի հերոս տղաներ կրթել ու դաստիարակել եք, ովքեր քաջապար մարդնչեցին այդ անսպասելի ճակատամարտում։ Աստված լույս իջեցնի իրենց շիրիմներին, Աստված օրհնի մեր ժողովրդին, որ շարունակի տոգալ համբերությամբ ու դիմակայել փորձությունները, շատ կարևոր է դիմակայել ու չհոգնել, չհուսահատվել։ Երբեք իրավունք չունի հայը հուսահատվելու։ Այն օրը, որ հայը հուսահատվեց,
այն օրը, որ հայը հոգնեց, այդ օրը իսկ հայը պարտված է, այդ օրը իսկ արդեն հայրենիքը տանուլ տրված է, մենք իրավունք չունենք ճանապարհի կեսից կամ հաղթանակների կեսից հետ դառնալու, մինչև վերջ այն պետք է հասնենք, ինչ գնով էլ ուզում են լինի, որպեսզի մենք թողնենք ժառանգություն մեր սերունդներին, այնպիսի Հայաստան, որ նրանք այլևս արյուն չտեսնեն, սուկ չտեսնեն, դժբախտություն ու ցավ չտեսնեն, ողբերգություն չտեսնեն, մեր սերունդների, հանուն գալիք սերունդների պետք է թողնենք անվտանգ, խաղաղ, զորացած, բարգավաճ Հայաստան, եւ սրա համար մենք ճարահատյալ այսօր պետք է քրդնենք, եւ այսօր եթե պետք արյուն թափել, թող մեր սերունդը թափի, միայն թե գալիք սերունդները այլևս արյուն չթափեն, մեր աղոթքը սա էր, մենք աղոթեցինք Վանաձորի, Գուգարաս թեմի, Վանաձոր քաղաքի առաջնորդանիստ Սուրբ Գրիգոր Նարեկացի եկեղեցում, այս գիտակցությամբ են եկել երեք ողջ հասարակությունը, եւ այս գիտակցությամբ լեցուն էին մեր բոլոր եկեղեցիները մարզի, երեկել Մայրաթոր, Երևան, բոլոր եկեղեցիները լեցուն էին մեր հավատացյալ քույրեն ու եղբայրները, բոլորն եկել էին աղոթքով, խնդրանքով Աստծո դուրն էին եկել, եւ աղերսում էին Աստծո, որ դատարեցվի պատերազմը, որպեսզի մենք չունենանք զոհեր, եւ Աստված լսեց բոլորիս ձայնը. Այսօր ունենք հրատատար, զինատատար, միգուցե ժամանակավոր լինի, միգուցե մշտական լինի, աղոթենք, որ մշտական լինի, ու երբեք արցունք չհոսի մեր քույրերի, եղբայրների աչքերից։ Սրբազան, Լոռի Արցախ հանձնախումբ բազմաթիվ աջակիցներ, կամավորներ, ովքեր մեկնել են եւ պատրաստ են մեկնել, ինչպես է գնահատում մարզում մեր իրավիճակը եւ ինչ կոչ կա մարզի բնակչությանը։ Մեր մարզում, ինչպես եւ ողջ հանրապետությունում, տիրում է սիրո, միասնության եւ ամբողջականության բարձր գիտակցություն ու զգացումներ։ Հայաստան ամբողջությամբ տոգորված է, կարծեք մեկ մարդ, մեկ մարմին, մեկ հոգի, մեկ սիրտ, բոլորս համախմբվեցինք, որովհետեւ հասկացանք, թե ինչ է նշանակում ոսող, որ եկել է ոչ թե արցախցիների համար, որ համայն հայությանն է սպառում, ահա այդպիսի մի ոսող էր սա, որ եթե ձեռքը ճար լիներ, կհասնեն միջև մեր մայրաքաղաք, եթե ձեռքը ճար լիներ, անշուշտ այդ ճարը երբեք նա չի ունենա, քանի տեր ունեն քաջարի զինվորներ, հայություն ունեն քաջարի, եւ համայն հայությունը ոտքի կանգնեց, թե Սպյուռքով, թե Հայաստանով, թե Ռուսաստանով, ողջ հայությունը մեկ հոգի, մեկ մարմին կանգնեցին Հայաստանի Հանրապետության, մեր անկախ երկրի կողքին, եւ արդյունքում այդ միասնության շրջանակներում հայտնվեցին քաջեր, տղաներ, աղջիկներ, օրորտներ, մեծահասակներ, ովքեր զորագրվեցին, անդամագրվեցին ֆիդայական շարժման, ունենալով հայոց կանոնավոր բանակ, նաեւ հավելյալ ուժեր, այնքան որ ճարահատյալ դադարեցրեցին, կասեցրեցին ղեկավարությունը, որպեսզի մեծ կուտակումներ չլինեն, որ եթե Աստված մի արածի շարունակվի, անշուշտ բոլորս էլ պետք է զինվորագրվենք վասն հայրենիաց եւ վասն հավատո եւ վասն ազգիս հայոց, բոլորս պետք է անդամագրվենք, եւ ինչ արդյունքում այս գեղեցիկ միասնության ոգին օգնեց մեզ հասկանալու, ճանաչելու իսկական հային, ով է հայը, եթե հարցնեք ինձ, ես ձեզ կասեմ, այն հայն էր, որ երեք առաջորը ոտքի կանգնած անդամագրվում էր, զինվորագրվում էր, այն հայը, ով մտածում էր ինչով օգտակար լինի, այն հայը, ով աղոթում էր, այն հայը, ով մանուկ երեխաների մեջ դաստիարակումը կրթում էր, հայրենասիրություն, այն հայը, ովքեր համալսարաններում դաստիարակում են մեր երիտասարդներին, ով է հայը, այդտեղ է երևում հայը, ով չի փախնում, ով չի նահանջում, ով չի վախենում, որովհետև քաջությունն ու վախկոտությունը անհարիր են, մի մարդում է չնարավոր չէ, քովքովի լինի, հետևաբար քաջության լավագույն օրինակները մենք տեսանք անցնող օրերին, այսօր ներառյալ,
Եվ դեր գտեստինք աբագայում, դրանում կասկածի չունեմ։ Հայի մեջ արտնացավ պատմականային գիտակցությունը, որ ահա ժամն է, այսօր է վաղը ուշ կլինի։ Հայ ամեն օր այսպես մարդունակ վիճակում պետք է լինի։ Ինչպես ասի, հայ իրավունք չունի քնելու։ Եվ ով ինչով կարող էր պատրաստ էր աջակցելու։ Արդյունքում ծնվեց այս խաղապարը։ Մարզբետ Արթուր Նալբանդյանի հետ համախորհուրդ միասնական վճռեցինք, որ մարզում կազմակերպված եւ ոչ թե տարերայնորեն հանգանակություն հավաքվի եւ սննդամթերքի հավաքագրումնին պես կատարվի եւ ուղարկենք այնտեղ, ուր անհրաժեշտություն կա, Արցախի սահմանամեջ շրջաններում, Ադրբեջանի սահմանամեջ շրջաններում գյուղեր կան, որ մերոնք նահանջեցին գյուղերից ազգաբնակչությանը հանելու համար եւ նկատունում քաղաքացիական ազգաբնակչությանը հանեցին, նահանջեցին, բանակ այնտեղ է, բանակը չի նահանջել, եւ արդյունքում նրանք այլևս անօթևան դարձան, ռմբագործվեց նրանց տները, եւ դրանք տասնյակ, միգուցե հարյուրներ են, դեռ վերջնական պատկերը հստակ չի, բայց մենք չպետք է սպասենք մինչև վերջին պատկերը, թե ինչ կլինի, թե ինչ պատկեր է կամ ինչ արդյունք է կամ ինչ հետևանք է ունեցել։ Մենք կազմակերպում ենք այսօր Լոռի Արցախ համամարզային հիմնադրամ գումարի եւ սնունդի տեսքով, ովքեր կարող են, ովքեր ինչով հնարավոր են, դրամական թե մյուս տասնութի տեսքով օգնեն, աջակցեն, որ խմբականակներով ուղարկենք, առաքենք դեպի այդ շրջանները։ Եվ փառք Աստծո, այսօրվա նիստը ինքնին արդեն քաջալերի չէր։ Բոլոր մեծ համայնքների համայնքաբեդերը, մարզբետ, ես, մարզային խորհրդի անդամներ որոշում կայացրեցինք, որ պետք է լայնածավալ հանգանակություններ հավաքենք, գործարարներ իրենց ֆինանսական, իրենց արդյունաբերական արդադրանքներից, եթե կարող են, ինչու՞ չէ նաև, քաղաքացիներ անհատ, 4 սննդամթերք, այնպես որ չփչացող սննդամթերքի մասին է խոսքը, որ 2-3 օր պահելուց հետո կարողանանք առաքել եւ չփչանա այն, հավաքագրենք եւ ուղարկենք մեր հայրենագիտներին։ Սկսվել է արդեն գործընթացը, այսօր նաեւ գործարարները համախմբվեցին մարզբիդարանում, նրանք նույնպես արդեն առաջի քայլերն արել են, դրամական աջակցություն, եւ Սուրբ Գրիգոր Նարեկացի, մեր առաջնորդանիս եկեղեցու Դալիջում, ներքևի սրահում, ուր մեծ միջոցառումներ են կազմակերպում, հիմա այնտեղ հանձնախումբեր կան, թե դրամականը, թե սննդամթերքի, հավաքագրում են եւ այդտեղ ամփոփում են, որպեսզի ուղարկեն Արցախ։ Ահա այս համահայկական դրամավարակի եւ օգնության աջակցության ծրագրի փունք խաղապարը, որը պետք է մեր աջակցություն ցուցաբերենք։ Սակայն ոչ մեկը թող չզլանա, ոչ մեկը թող չտարակուսի եւ սխալ մեկնաբանություններ չտա։ Ինչու եմ ասում այս խոսքը, որովհետեւ սա մեր խղճի պարտքն է, սա մեր հոգու պարտքն է, ոչ ոք իր պիղծ մտքերով չփորձի ստվերել այս ծրագիրը։ Այս ծրագրին մասնակցում են ազնվագուն մարդիկ եւ ամեն մեկը իր քրտինքով, իր նամուսով ու պատվով արժանավայել ծառայելու է։ Եվ ես եւ մարզմետը հսկողություն ենք սահմանելու։ Ուստի անխաթար պետք է իրականացնենք այս ծրագիրը եւ հասցնենք հասեա տերերին։ Շատ բարի, սրբազան, հայերի ուժը հենց միասնականության մեջ է եւ հոգեվոր ու ռազմահայրենասիրական դաստիարակությունը այս տեսանկյունից ամենակարևորն է։ Մեր մարզի դեպքում կարող եմ վստահ խոսել, որ եւ հոգեվոր դաստիարակության առումով, եւ ռազմահայրենասիրական դաստիարակության առումով պատերազմներ պետք չեն, մարզում ամեն բան արվում է եւ կա այդ համագործակցությունը Լոռու մարզպետարանի հետ սերտորեն գուգարած թեմի, այդ աշխատանքների մասին պիտի ասեմ եւ արդյոք ինչ-որ բան փոխվեց այս օրերին առավել բուրըն արձագանքելու իմաստով։ Մեր բոլորի առջև խնդիր կա դրված շարունակել ռազմահայրենասիրական ոգին փոխանցել մեր մանուկներին, մեր պատանիներին, մեր երիտասարդությանը, ուսանողության դպրոցականներին։ Մեծ պարտականություն կա դրված հասարակության մեջ յուրաքանչյուր անձի վրա ամեն օր հայրենասիրության գործնական օրինակներ պետք է ցույց տանք մեր պատանիներին
երդասարտներին։ Նրանք պետք է տեսնեն ու համոզվեն, թե ինչ է հայրենասիրությունը։ Հայրենասիրությունը խոսք չէ, մաշված, սպարված խոսք չէ, ոմանց պերանին, այո, միգուցե այդպես է, եւ այդպես է հնչում ոմանց պերանից, բայց ամեն մարդու հետ չշփոթեք։ Հայրենասիրությունը ինքը կյանք է, ապրելակերպ է, կենցաղավարությունը հայրենասիրությունը։ Եվ ինչպես միշտ ասել եմ եւ այսօր էլ ասում եմ նույն միտքը, հայը մի ձեռքին ավետարան, մյուս ձեռքին հայ ժողովրդի պատմություն, երկուսը համահավասար մշտապես պետք է կարդա։ Հայ ժողովրդի պատմություն չիմացողը չի կարող լավ ապագա ունենալ։ Նա, ով սերդել է պատմություն եւ դրա դասերը, ուստի եւ վստահ եղեք, նա հուսալի հայ է, հուսալի զինվոր է, հուսալի քաղաքական պետական գործիչ է, հոգեվորական է, մտավորական է։ Նա, ով պատմությունը չգիտի, լոկ խոսող է, նրանից ես չեմ ակնկալում ավելին, քան խոսք առանց գործի։ Ուստի հայրենասիրությունը հիմա առավել եւս պետք է դպրոցներում, հատկապես դպրոցներում, հայ ժողովրդի պատմության ուսուցիչները, հայ քաղաքացիության ուսուցիչները, հայոց լեզվի ուսուցիչները, ինչու՞ չէ նաեւ մյուս ուսուցիչները եւս ամեն օր պետք է հայրենասիրության դասեր տան։ Գիտությանը ծառայել նույնպես հայրենասիրությունն է։ Արվեստին, մշակույթին ծառայել նույնպես հայրենասիրությունն է։ Մի զլացեք, սիրելի դասախոսներ, ուսուցիչներ, մեր շուրջ բազում դեմքեր կան, հայտնի դեմքեր կան, մտավորականներ կան, նրանց օրինակը մատնացույց արեք, պարտադիր չէ պատմությանը դիմեք, այո, պատմությունը հարուստ է մեր կերպարներով, հարուստ է, սակայն եթե պատմությանը չդիմեք, ներկա մեր շուրջ բոլորն էլ նայեք, քաջեր կան, հերոսներ կան, տկնաջան աշխատանքով, ազնիվ աշխատանքով, իրենց քրտինքով ընդանիք պահող հայրեր կան, չարքաշ աշխատանքով, օրավարձով ապրող հայրենասեր հայեր կան, ովքեր չգնացին Հայաստանից, ովքեր մնում են ու տոկում են, ովքեր իրենց ընտանիքն են պահում, ովքեր զավակներ են կրթում, ահա հայրենասիրությունը նաև զավակ կրթելը։ Մի զլացեք, մի խուսափեք, ցույց տվեք նաև նրանց, ովքեր այդ չարքաշ աշխատանքով հայրենիքը կերտում, հայրենիքում են կերտում իրենց զավակների ապագան, ահա հայրենասիրությունը։ Սրբազան, համացանցում այսպիսի մի հումոր էր հայտնվել, որի մեջ շատ մեծ ճշմարտություն կա, ասում են, երբ որ Հայաստանում ամեն ինչ լավ է արտագաղթում են, երբ որ պատերազմը վերադառնում են, ներգաղթում են, եւ իսկապես դրա մեջ կա ճշմարտություն, որովհետեւ շատերն են սփյուռքում հետաքրքրված իրավիճակով, շատերն են այսպես ցույցերով եւ ամեն կերպ փորձում աջակցել եւ թիկունքում լինել, կոչ նաեւ սփյուռքի մեր հայրենակիցներին կցանկանայինք լսել։ Ուրեմն, մենք սիրում ենք ուրախ օրերի ինգերներ լինել, սեղանների շուրջ, ճող սեղանների շուրջ, հարսանյաց հանդեսներում, կնունքներին եւ այլ եւ այլն։ Ինչտ էր լավ ընկերությունը, լավ հայրենասիրությունը, այն է, երբ ընկերոջ ծանր օրերին կողքին ես կանգնում, իր դժբախտ սկո ցավալի օրերին ես կողքին կանգնում, և հայրենիքի էլ ամենածանր օրերին ես կողքին կանգնում։ Հայրենիքը մեզ լավ օրերի համար չէ, հայրենիքը ծանր ու դժվարին օրերին իր կողքին տեսնել է ուզում, հայրենիքը խնամք է ուզում, հայրենիքը պահաբան տիրոջն է ուզում, տեր պիտի կանգնես հայրենիքին և նրա ցավին և նրա ուրախությանը։ Հայրենիքը ինչ է ձեզ համար, հող չի, դաշտ չի, հայրենիքը ինքը մի հսկա ժառանգություն է, տարիների խորքից եկող ժառանգություն է դա, դա նախնիների հիշատակը կա, քո արվեստը, մշակույթը կա, աղոտ կա այնտեղ, լաց կա, արցունք կա, արյուն կա այնտեղ, դրանց պահել կուզի, պահպանել կուզի, լքել հեռանալը նեղ օրերին հայրենիքի, դա նամարդություն է, դա հայրենասիրություն չի։ Այսօր նեղ օրեր ենք ապրում, հալալ լինի սփյուռքին էլ, Հայաստանն էլ, Ռուսաստանի հայությանն էլ, բոլորին, զանգերով լինի թե ինձ անձամբ
որքան զանգ եմ ստացել, թե Միացյալ Նահանգներից, թե Եվրոպայից, որտեղ մեծ շրջապատ ունեմ, ծանոթներ ունեմ, եւ թե Ռուսաստանից, վանաձորցիներ, Ռուսաստանում բնակվող Մոսկվայում, մարդիկ զանգարեն, սրբազան, ասա, ինչպես օգնենք։ Ինչ ճանապարհ ցույց կտաք։ Երկար է տևելու այս պրոցեսը, թե կարճ է տևելու։ Անշուշտ ես քաղաքական մեկնաբան չեմ։ Անշուշտ ինձ համար դժվար է քաղաքական հարցերի շուշ վերլուծություններ անելը։ Սակայն մեկ բան գիտեմ, որ հայերը կանգնած էին, ոտքի էին, սթափ էին եւ արթուն էին։ Պատրաստ էին օգնել ու մեր մայր հայրենիքին եւ Հայաստանը բնակ մեր ժողովրդին ու մեր բանակին հայոց։ Եվ դա ինքնին արդեն սիրտ է տալիս, ուժ է տալիս ամենքից։ Եվ այստեղ չեմ ուզում, որ տխուր նոտային տոնայնությամբ այս սրահից դուրս գանք կամ այս տաղավարից, այլ կոչ եմ անում իմ հայրենագիստերին, սիրելի լորեցիներ, սիրելի քույրեր եւ եղբայրներ, զգոն եղեք, սթափ եղեք, ամուր եղեք, երբեք չհուսահատվեք, շարունակեք տոգալ ու պայքարել։ Այս պայքարի արդյունքում մենք ավելի լավ Հայաստան ենք ունենալու, վաղվա Հայաստանը, ավելի հզոր Հայաստան է լինելու։ Եմ մեր սերունդները, այս եկող սերունդը մեզ պետք է գերազանցեն։ Վստահեցնում եմ ձեզ, այս սերունդները, որ մեզ հաջորդելու են, մեզ գերազանցելու են, եւ ճիշտ էլ կանեն, եւ այդպես էլ պետք է լինի։ Ես հավատում եմ եւ այս ոգով օրհնում եմ ձեզ բոլորին։ Միշտ եղեք միասնական, չտարվեք, չտրվեք սխալ տեղեկությունների եւ սխալ հոսանքների։ Ամուր մնացեք մեր pedagogական շուրջ համախմբված եւ ձեր աղոտները անբագաստ լինեն մեր եկեղեցիներից։ Շարունակեք եկեղեցիներում աղոտք մրմնջալ։ Ձեր յուրաքանչյուրի աղոտքը անհրաժեշտ է, պահանջված է, հաց ու ջրի չափ։ Որքան հաց ու ջուրը, նույնքան եւ աղոտքը։ Մի ասեք, թե ես ինչ կարող եմ անել։ Դու քո մեկ աղոտքով իսկ կարող ես նվաստել մեկի կյանքի փրկությանը։ Իսկ մենք չգիտենք, ում աղոտքով մենք կարող ենք փորձությունից դուրս գալ։ Այն փողոցում ասնող տադիկի, այն պապիկի, այն մանուկի, ում ձեռքից բռնեցինք, այն աղքատին, ում հաց տվեցինք, արդյոք նրանցից ում օրհնությունը, ում աղոտքը մեր դեմը գկա։ Եվ որ մեկ զինվորի մորը կարեկցելով, որ մեկ նահատակ զինվորի վրա աղոտ կարդալով, արդյոք նրա օրհնությունը չենք ստանա մենք մեր նեղ օրերին։ Մի ասեք, թե ինչ կարող եմ ես անել։ Կարող ես եւ աղոթել։ Աղոթեք բոլորդ, սակայն աղոթքի է զուգարեր, զուգայր մշտապես գործել։ Չդադարել գործել։ Օրհնենք մեր զինվորի բազգին, օրհնենք, ասեցի, եւ օգնենք նրան, եւ օգնենք միմյանց ու աղոթենք միմյանց համար։ Սրբազան, թե լավ ավարտել այն ամենանիվ, ես եւս մեկ հարց ունեմ, այ շատ փխրուն խաղաղություն է հիմա, շատ փխրուն եւ այսպես հրադադար, այն ամենանիվ համարենք, որ պատերազմ էր մի քանի օր, եւ սա ինչ ազդակ էր հայաստանյաց առաքելական եկեղեցուն, առանձին ոլորտներին, յուրաքանչյուր ոլորտի մի ազդակ է այն ամենանիվ, հենց եկեղեցուն ինչ ազդակ էր, ինչ պետք է անել։ Թե եկեղեցուն, թե համայն հայությանը մեծ ազդակ էր սա։ Այս 2-3 օրյա, 4 օրյա, 5 օրյա տքնությունը, չարչարանքը, աբաշխարությունը։ Մի պես փորձություն էր սա, որ մեզ զգուշացնում էր, ասելով՝ հայեր, սթափ եղեք, սիրով եղեք, միասնական եղեք։ Եվ այդպես էլ անում ենք ու այդպես պետք է անենք։ Եվ եկեղեցին պատրաստ պետք է լինի մշտապես։ Մշտապես եկեղեցին պատրաստ պետք է լինի հոգևոր իր մատակարարությունը չխնայի իր ժողովրդին։ Հոգեպես զինել, զինել, զինել ու շարունակ զինել։ Այն ինչ անում ենք, ավելի շատ պետք է անենք։ Պետական այրերը նույնպես իրավունք չունեն տարվելու նեղ կուսակցական, քայքայիչ, ողորմելի, խղճուկ բանավեճերով։ Իրավունք չունեն։ Պետական այրերը նույնպես թափ պետք է լինեն եւ համախումբ մարզերում, մարզային իշխանությունների շուրջ, քաղաքներում, քաղաքային գյուղերում, գյուղական համայնքների ղեկավարների շուրջ, այսպես միշտ համախմբված պետք է լինեն եւ կոորդինացված աշխատենք։ Խուճապ չի կարելի, մեզ վայել չէ խուճապ։ Հազարավոր տարիների կյանքի փորձ ունեցող ազգ ու ժողովուրդ ենք։ Խուճապը մեզ վայել չէ։ Խուճապի մեջ կարող են ընկնել նրանք, ովքեր փորձ ունեն,
տնաշեներ, այսքան փորձություն տեսած ազ, այսպիսի մի ժողովուրդ, պատմական անցյալ, հզոր անցյալ ունեցող ժողովուրդ խուճապի մեջ ունելու հեչ կարիք չունի։ Հակառակը, այս վնասից ևս լավագույնս դուրս գալու ելքերին, բանալիներին մենք տիրապետում ենք, կարող ենք դուրս գալ, ուրեմն պետք է դուրս գանք, չպետք է խնայենք ոչինչ մենք իրար համար և այլտեղ, այլ երկրներում, այլ ճանապարհներին փրկություն չփնտրեք։ Փրկությունը միշտ փնտրեք մեր մեջ, մենք իրար մեջ, ես քո մեջ պետք է տեսնեմ իմ փրկությունը, դու էլ իմ մեջ տես։ Լորեցի մի լավ խոսք ունի, հացը թիր հացից վրա, ասում է, կուզես տագից կծիր, կուզես վրայից, ուրեմն իմ քո հացը, իմ քո քրդինքը, իմ քո բազգի ուժը, իմ խաչի զորությունը ու քո աղոտքի զորությունը պետք է միացնենք, միացնենք, միախառնենք, այդպես պետք է մենք կենցաղավարենք, ապրենք այդ գիտակցության մշտապես, դուր չտանք օդար արևմտյան, թե արևելյան, թե հյուսիսից եկող ինչ-ինչ հոսանքների։ Մենք անաղարտ սրբազան ավանդություններ ունենք, արժեքներ ունենք, պատմություն ունենք, ասեցի ավետարանի համարժեք է, ինձ համար, այո, իմ կյանքի ավետարանն է հայ ժողովրդի պատմությունը, եւ իմ հոգու փրկության ավետարանն է սուրբ ավետարանն է Քրիստոսի։ Երկուսը կողք կողքի դեր կարդա, դες ինչքան իրար նման են, դες թե նահատակություն կա հայ ժողովրդի պատմության մեջ, թե հաղթանակ կա, կարդա ավետարանը, թե Քրիստոսի խաչելությունը կա, թե հարությունը կա։ Ահա վասիկ, մենք այս գիտակցությամբ պետք է ապրենք ու գործենք։ Ես խորհուրդ կտամ ձեզ բոլորիդ, ձեր բարձրի տակ մշտապես հայ ժողովրդի պատմության դասագիրքը, գիրքը եւ ավետարանը կողք կողքի դրեք, Աստված օրհնի ձեզ ամենքի։ Ունեք ավելացնելու որևէ բան, թե այսքանով ավարտում ենք։ Չէ, ավարտում ենք, շնորհակալություն։ Հարգելի հեռուստադիտողներ, ես հիշեցնեմ իմ զրուցակիցներ՝ Գուգարաց թևի առաջնորդ բարձրաշնորհ Տեր Սեպու արքեպիսկոպոս Չուլջյանը, մոլորակի հավելվածի համար։ Այսքանը ցտեսություն եւ խաղաղություն բոլորիս։